Բաթումիի սրտում բարձրացող Սուրբ Աստվածածնի Ծննդյան տաճարը քաղաքի ամենատեսարժան սրբավայրերից է։ Այն ոչ միայն կրոնական կենտրոն է, այլև մշակութային և ճարտարապետական գոհար։ Տաճարը կառուցվել է 1903 թվականին Ստեփան Զուբալաշվիլու կողմից՝ ի հիշատակ մորը՝ Ելիզավետին։ Սկզբում այն ծառայել է որպես կաթոլիկ եկեղեցի, սակայն խորհրդային տարիներին, ինչպես բազմաթիվ եկեղեցիներ, այն ևս փակվել և օգտագործվել է այլ նպատակներով։ 1989-ին տաճարը հանձնվեց Վրաց ուղղափառ եկեղեցուն և վերանվանվեց Աստվածածնի Ծննդյան տաճար։ Տաճարը կառուցված է շքեղ նեոգոթական ոճով, բարձրաձիգ աշտարակներով, գունավոր վիտրաժներով և ներքին շքեղ հարդարանքով։ Տաճարի ներսը զարդարված է գեղարվեստական մեծ արժեք ունեցող սրբապատկերներով, գունավոր վիտրաժներն ու սրբապատկերները միասին ստեղծում են հիասքանչ մթնոլորտ, իսկ լույսի խաղն այդ պատկերների վրա կարծես կենդանացնում է նրանց ու տաճարը լցնում խաղաղությամբ ու հոգևոր ջերմությամբ։ Այս սրբապատկերները ոչ միայն գեղարվեստական արժեքներ են ներկայացնում, այլ ապրող ավանդույթ, ուր հավատացյալների դարեր շարունակ աղոթքն ու երախտագիտությունն է։ Ներկայումս Սուրբ Աստվածածնի Ծննդյան տաճարը հանդիսանում է Վրաստանի և Աջարիայի հոգևոր կյանքի կարևորագույն օջախներից։